Հունվարի 3-ին ելիքյունեցիներ, ուրախ եք ձեզ տեսնել Մարթան Աջելյանի անվան դրամատիկ թատրոնում։ Այսօր այստեղ տոնի զգացողություն ու բարեսրտությունն է տիրում։ Այս ամենը գումարվել են իրար։ Գումարվել են իրար Արտակ Կիրակոսյանի շնորհիվ։ Ես ուզում եմ շնորհակալությունը հայտնել այս համերգի կազմակերպիչներին։ Համերգը Գյումրիում կազմակերպել են Արտակի բոլոր ընկերների Երևանից, իսկ Գյումրիում այս ամենը արել է պրոդյուսեր Մկրտիչ Մանուկյանը։ Ինչպես նաև թողեք մեր առանձին շնորհակալությունը հայտնել, առանձնահատուկ մեծ շնորհակալությունը հայտնել Շանթ հեռուստաընկերությանը։ Շնորհակալությունների շարքը շարունակվում է, ուզում ենք շնորհակալություն հայտնել նաև Գյումրու ավականու այն անդամներին, ովքեր աջակցեցին Արտակ Կիրակոսյանին։ Բարի գործը երբեք չի մոռացվում։ Սպենդերյանի անվան օպերայի և բալետի ազգային ակադեմիական թատրոնի մեներքիչ Արտակ Կիրակոսյանը մեր համակաղակացին է, մեզանից շատերի ուսանողական ընկերը։ Ուսանողական տարիներին մենք Արտակին հումորով կոչում էինք Հայաստանի Պավարոտի։ Գնահատելով նրա ձայնային տվյալները, նրա երգչական կարողությունները, ու գիտեմ, որ բոլորս այստեղ սպասում ենք այն օրվան, երբ որ Արտակը մեզ հետ միասին այս բեմում կերգի, բոլորս Արտակին կտեսնենք մենք այստեղ։ Մենք չենք կարող մոռանալ նրա օպերային կատարումները, Անուշ, Տրավիատա, Աշակ երկրորդ, իսկ շատերն էլ չեն կարողանում մոռանալ Գոհար սիմֆոնիկի հետ նրա կատարած մեներքերը։ Ինչպես նաև հարկ եմ համարում ընդգծել այն հետաքրքիր գեղեցիկ ամերիկային ծրագրերը, որոնցով Արտակ Կիրակոսյանը իր ընկերների, արվեստագետ ընկերների հետ միասին ելույթներ է ունեցել աշխարհի բազմաթիվ երկրներում և առանձնահատուկ գեղեցկության բարձր պահել, գուցե և հենց նրանց և իհարկե ամենակարևորը մեր հայկական երաժշտ արվեստի անմահ մարգարիտներն ու արժեքները։ Արտակ ջան, խորին շնորհակալություն քեզ, որ այս տարիքում դու մեծ ավանդում ես մեր հայ երաժշտ արվեստի և դա մեզ երաժշտության ստորոսը։ Ես շատ եմ ուտում արել հույսերը վարենք և ոչումիք մեր արտակին։
Yeah.
Շնորհակալ եմ։ Ես ձեր ցավը տանեմ, որ այստեղ եք, որ այստեղ ենք բոլորս միասին եւ համախմբված ենք մի հրաշք հայու, մի հրաշք մարդու եւ հրաշք երգչի շուրջ։ Արտակ ջան, դու մեր բարձանքն ես, Աստված քեզ հետ լինի, մենք քեզ շատ-շատ սիրում ենք։ Այս ապարտյունները արտակին ելիվացը։ Սիրված երգչուհի, երիտասարդ, բայց արդեն գրաված մեծ հանդիսատեսի սրտեր, Սիլվա Հակոբյան։ Thank you.
ծանրսա, քաղաքը ինքնած, եւ աղոտ մի ճրակ իմ տունը, հոգիս տկար, ծանոթ քամին տարա, աղմկոտ մի փողոց իմ մանկությունը, ուրուշ ապտաց ամ հետ կոտաց, հայացք իմ ընկերոջ, որ այնքան, այնքան ինձ հարազատ է, ու էլ չկա, պատուհան մի սապած, սերդի մոլորված, որ կիսատ մնաց, դարից դար, որ տեսնեմ նորից ապրած իմ կյանքը, դարելու, առաջին սիրոտ ալում պատրանքը, մեր կրկի, այն դեմքեր ինձ հարազատ, որ նայում են ամերջին ճամպին կարոտում, ամեն պատյան, դարից դար, որ տեսնեմ նորից ապրած իմ կյանքը, դարելու, առաջին սիրոտ ալում պատրանքը, Ora nu e merum, bai zice da me, a me va chea. Oh, my God.
Շատ շնորհակալ եմ ձեզ։ Ու ես շատ ուրախ եմ, որ այսօր արդեն երկրորդ անգամ եմ երգում։ Միգուցե կան մարդիկ, ովքեր երկրորդ անգամ են արդեն դահլիճում։ Դուք երևի։ Դիանալե, եթե նոր եք եկել, բարի երեկո, շատ ուրախ եմ, որ ձեզ տեսնում եմ։ Ու ես շատ լավ տրամադրությամբ եմ այսօր եկել, որովհետև հենց նոր գնացել եմ մի շատ սուրբ վայր, որը կոչվում է եկեղեցի, հատուկ քեզ համար մոմ եմ բարել, հենց հիմա։ Ես ավոքել եմ իստապես քեզ համար, որ դու առողջ լինես։ Շատ շնորհակալ եմ ձեզ, ձեզ լավ տրամադրություն ու հիանալի է, որ դուք եկաք, ես ձեզ շատ եմ սիրում, շնորհակալ եմ։ Քրիստինե Դեմելյան, շնորհակալություն։ Շատ շնորհակալ եմ։ Ձեր բարեկամներ, առանձին գեղեցիկ երաժշտական ողջույն է բերել ձեզ։ Հայկ Ղևոնդյանը, Սպիտակցի Հայկոն, հարգելի և իհարկե մեր հրաշալի երաժշտախումբը։ Thank you.
դիմավորեք Հայկ Ղևոնդյան։ Եկեքերքին անգամ ծափարենք մեր սիրելի արտակին, ցանկանում եմ առաջություն ձեզ հիմնական տարիների դեմ։
Ամենակարևորը մեզանից յուրաքանչյուրի սրտում անթեղված այն բարությունն է,
որ կարողանում է դուրս գալ, դուրս գալ սրտից եւ մեզ տալ հիրավի մարդկային աննկարագրելի կերպար։ Իսկ այս կերպարին մեզանից յուրաքանչյուրը կարոտ է, կարոտ է տեսնել թե իր դիմաց, թե իր կողքին։ Եվ այսօր հենց այս կարևոր կարոտ եւ դիտողությունն ունի տեսնելու եւ իհարկե զգացողություն ունի զգալու մեր սիրելի Արտակ Կիրակոսյանը։ Արտակ ջան, այս ամբողջը սիրով քեզ համար է ցարքում։ Բոլոր ընկերները, ամենի բոլոր կազմակերպիչները, իրենց սրտի ամբողջ ջերմությամբ եւ սիրով կանգնած են կողքին։ Ուրեմն վստահ ենք, որ ամեն ինչ լինելու է առավել քան լավ եւ առավել քան հրաշալի։ Ամրություն քեզ եւ առողջություն։ Մեծ հաճույքով ուզում ներկայացնել իմ գոլեգային, այսօր առաջի անգամ ենք մենք միասին կանգնած իրար կողքի ու մեծ հաճույք եմ ստացել Արսենի հետ աշխատելուց, Արսեն Ղազարյան։ Ես ձեզ մենակ եմ խոսում։ Իմ սիրելի Գյումրի, ուրախ եմ, որ այսօր դարձել միասին ենք։ Ուրախ եմ, որ իրավի պատիվ ունեմ ներկայանալու այն հանդիսատեսին, որի ներկայությամբ արվեստի արժեք կրելը եւ հանդիսատեսին հասցնելը սա մեծ խնդիր է Երանեն արվեստագետին, ով էստեղ կընդունվի ժողովրդի սրտով, որովհետեւ դուք հանրապետության մեջ միակ արդար ու բանիմաց զորավոր հանդիսատեսն եք։ Ողջույն քեզ Գյումրի ջան։ Տարբեր առիթներով, տարբեր մենահամերգներով այստեղ ելույթ ունենալով ներկայացրել եմ հիմնականում մեր աշուղական եւ ժողովրդական մեր մեծ-մեծ անուն գրողների կերտվածքներից, բայց այսօր պատիվ ունեմ ներկայացնելու ձեզ, առաջին անգամ եմ Գյումրիում կարդալու, տարբեր տեղ եմ կարդացել, բայց առաջին անգամ Գյումրիում գրանցին իմ շորթերից Պարուհի Սևակ, սիրով ձեզ համար։ Աշխարհին, այո, մաքրություն է պետք, այն հերոսների տխրունակ տեսքով, որոնք մեռնում են անգործությունից, նաև այն կանանց, որոնք մինչև մահ ճանաչում են լոգ մեկ տղամարդ, եւ կերպարանքով այն տղամարդկանց, որոնք քայլում են գլխահակ թեպետ ու նայում միայն իրենց ոտքի տակ, բայց իրենց միտքը իրենցից անկախ, իրենց լքելով թռչում են վերև, եւ երբ հոգնում են, գալիս նստում է մարդու ախտի ու բախտի համաշխարային օվկիանի վրա, աշխարհին մաքրություն է պետք ժպիտի ձևով, որ մտնենք նրա տակ քաղցրության մեջ, ինչպես մեղուն է հետակ իր մտնում, մաքրություն է պետք ծիծաղի ձևով, որ շայթքին մեր շուրջ գա, մեզ չհարցնելով, մեզ լվանահ կորհակ արկոհակ առանց օճարի ու առանց ջրի, մաքրություն է պետք մեխակի տեսքով, որ մեխի հողը հողին իրենով եւ իր բուրմունքով սոսնձի օդը հողի հետ ու մեզ էլ նրանց, մաքրություն է պետք սոխակի տեսքով, որ միայն իրեն լոգ իրեն հայտնի այբուբենով, միշտ էլ երկրային ազդանշաններ հղի տեզերք եւ պատասխաններ թերևս տանա մեզ համար անհայտ լուրջ պատասխաններ, մաքրություն է պետք եւ կերպարանքով տես այն թռչունին, գլխարկը կարմիր ինքը սև համակ հենց այն թռչունին, որ իր կտուցը երկինք է ցացել ու աղոթում է անթարախ անհոտ կարդինալի պես, ոչ թե մեր հոգու, այլ այս աշխարհի մաքրության համար, ախ մաքրություն է պետք, որ քարերն անգամ ներքնապես զգան իրենց երբեմնի հեղուկ վիճակում, որ արտաշնչեն բույսերն են արև, եւ ոչ թե միայն անտես թթվածին, որ մարդն իրեն լավ զգա այնպես, ինչպես մեղեդին ասեմ տաճարում, գույնը անճարեղ կտավի վրա եւ խաղալիքը մանկան ձեռքերին, հա, աշխարհին մանկան մաքրություն է պետք, եւ հենց այն մանկան, որին ամեն օր աշխարհ են բերում, նաեւ աշխարհի անմաքուրները,
Կանզի աշխարին բագրություն է պետք է։ Օգնիր ինձ, Մարիամ, անաղարտ մնամ այն ճահճանման աղտաղարտի մեջ, որ դժգոհություն բառով է կոչվում. Ախ, դժգոհությունից ես շատ եմ դժգոհ. Օգնիր ինձ, Մարիամ, եւ ասեմ ինչով, բարեխոս եղիր իմ եւ իմ միջև, որ բանն ավարտվի ինքնահաշտությամբ. Ես խրովել եմ նաև աշխարից, եկ ու վերստին հաշտեցրու դու մեզ, թե չէ ես այսպես ապրել չեմ կարող, ուզում եմ նայել ինձ ու աշխարին, լիացած, ժպտում ու գող աչքերով, հաղթելով եւ քաղց, եւ պապակ-պապակ, ուզում եմ ապրել անչար ու բարի, այ գմբեթի ճեղքում բուսած տուղտի պես, մի բութարել եմ զույգ աչքերին, թրծելու ծուս պիտակ ինձ, բիբեք դարձել գործելու այն ծոնավող, ճանջեր են նստած ինձ վրա ինպես, ինչպես քնջութը կատնում ինձ հացին, ճանջը քնջութ չէ, հացս չի ուտվում, ախ ճանջով է լցվածին ներսը նաև, ինչպես վարսանդը խաշխաշի սերմով, չէ, խաշխաշ չեմ ասում, կակաչ դարձրում, ասում են, իբր կապույտի վրա չեն նստում ճանճեր, լսում ես, Մարիամ, ինձ ներս ու դրսից կապույտ հացրում։ Ողջ եմ բողջ սիրելի գյուղեցիների, կոտրվեց իմ կյանքի բյուրեղյան ծաղկաման, տավեցին ծաղիքներս շուշանում է խաղկը, ինձ այսօր ասացի, որ չկայել քո սերը, իմ օքին այրեցի, չկացամ իմ ույսերը, մի գնա ես սիրում եմ քեզ, մի գնա վաճում եմ քեզ, մի գնա հանում եմ սիրով, մի գնա սիրելիս, մի գնա ես սիրում եմ քեզ, մի գնա վաճում եմ քեզ, մի գնա հանում եմ սիրով, մի գնա սիրելի, ուի ման որձում է հաղաքել վշուրներս, որերով անչում չորացած աղիքներս, բայց գիտեմ չեն գալու հետորից հին օրերը, էլ ինչ են այրելու կուկարակ համբույները, Սիրելիս, մի գնա
Շնորհակալություն։ Սիրով ողջունում եմ մեր գյուղացիներին եւ ցանկանում մեր արտակին առողջություն։ Իրոք արտակի համար երկրաշարժը նորից կրկնվեց 20 տարի հետո։ Հույսով եմ 20 ամիս հետո արտակը այս բեմում պետք է երգի։ Արտակի համար։ Շնորհակալություն ողջունում։ Սիրելի Գյումրի, դիմավորի Համլետ Գևորգյան։ Շուրջ, մի հաղթանակի շուրջ, մի նպատակի շուրջ, որը տեսնելու ենք մենք անպայման։ Արտակ ջան, ես քեզ շատ եմ սիրում։
Ամեն դիորդյան շնորհակալություն, սերներից իսկ այս պահին առաջարկում եմ ջերմությամբ դիմավորենք. Ժամ, սիրով ձեզ համար, ձեզ հետ, ժամ Սմբատյան. Բարձրություն ձեզ, սիրելի համար, մեր մեկիցներ, ճիշտ ասած, այսօր ինձ համար շատ հուզված մի օր է. Ուրեմն, ասեմ, որ Արտակի իմ համար ոչ թե աղբեր է, ոչ թե ընկեր է, շատ մի թանկ ազնվորություն է, Արտակ ջան, ցավը չգիտեմ, չեմ տեսնում. Այն դժվար օրերում ենք իրենդ անցել ենք, Արտակ ջան, ցավը տա, աղբեր ջան, գներիք որ հուզված եմ, ամենալավը. Thank you.
Ազարյան, Գյումրի.
Ալեքս Ղազարյան եւ մեր հրաշալի երաժիշտների շնորհակալություն ենք հայտնում։ Իսկ այս պահին դիմավորեք Արմենոից I'm
ես կհոսի կացնեմ մեր կյանքը մարդը աշխարհի տերված ամեն մեկի սիրական մենան իրական բեմի թե իրական բեմի ճակատագործը որոշվի եթե դուք ամենասիջով դիրքեր են տառած պայքարի առած էդ պտակի քնում են կնտրած կյանքի ամեն կնկալների կոցների կասի պիտի լինի ծակում տարեկակի հանուն հայրենիքի որ հանկեցել է վիճակված իրեն պախտից վայի դեմ պայքարի խարանը մեր աչի գերվելու չը մնակերի մոխից վերակրվել յուրիկի պես թե վերատարած շնորհակալություն։ Բարի շնորհակալություն ձեզ։ Սիրելի բարեկամներ, ինչպես դուք նկատեցիք, մեր համերգի ողջ ընթացքում այստեղ ներկայացված է այն հաշվի համարը, որին դու կարող ես փոխանցել գումար։ Եվ այսպես Արարատ Բանկ Բյուզանդ Մասնաճյուղ, ահա եւ հաշվի համարը։ Իդեպ խնդրում եմ առանձնահատուկ ուշադրություն մինչ եկող ամիս, այստեղից սկսած մեկ ամիս շարունակ, դուք կարող եք կատարել ձեր բարի կամքի, բարի սրտի, բարի ներդրումները հենց այս հաշվի համարով մեր սիրելի Արտակիրակոսյանի համար։ Ձեր թույլտվությամբ անցնենք առաջ և շարունակենք մեր գեղեցիկ ամերիկային ծրագիրը։ Thank you.
հաշեմ, ակում մտնեմ ձեր այգի, տոմարդիրից հոտ հաշեմ, գնակարով ու պաշեմ, սիրդում սրտիս մոտ հաշեմ, ակում մտնեմ ձեր այգի, տոմարդիրից հոտ հաշեմ. Ռազմիկանյան շնորհակալություն, սիրելի բարեկամներ, այս պահին գեղեցիկ երաժշտական ողջույններով Լիաննա Թեոսյանը և մեր աննկարագրելի գեղեցիկ պարուհիները, սիրով ձեզ համար։ Սիրելի արտակ,
մենք եւ գոհար մեծ ընտանիքը խոնարհվում ենք քո արվեստի առաջ եւ ցանկանում ենք քեզ մեծ բեմեր, մենք տեսել ենք քեզ բեմերում, ցանկանում ենք որ դու ոտքի կանգնես եւ լինես մեր կողքին, մենք խոնարհվում ենք քո արվեստի առաջ։ Ոչնչ ուրիշ։ Եթե բոլորսանի ու նրան նման բարոյների շնորհակալություն ցույց տալու։ Ուշնում է Արմեն Ադամյանը, դիմա ուրեք։ Հայրենիք եմ անում, թեկուս քարքալով, թեկուս հշոտ այնքան։ Հայրենիք եմ անում, հայրենիք եմ անում, քանի որ այն մեկն է, ուրիշ չի լինում։
Բարի եկեք ողորմ։ Շատ ուրախ եմ, որ այսօր այստեղ եմ։ Մեր արտակին եւս մեկ անգամ ցանկանում եմ ամենայն բարիք։ Սիրո ձեզ համար։ Անց վրա ջան չմնաց, այս ժամանի գոզալներուն ախրատու իմ ան չմնաց, քան կանչին
տատուկի երդ, զարի ձերն եմ են, դատկոնի, դիգրուխի ալես հարգա, աշխարի մասին է, խիղջի, նաչարի, տնանքի, բարու ու լավի մասին է, Սայատնովու խոսքը իրավու, անիրավի մասին է, յոսուն զրգող բեին սապ, չարի ձերն եմ են, դատկոնին, ձերն վիկալ, վատ մարդութին, չի ուզում, էս աշխարում պարտավութին, չի ուզում, վատ բանասին, յապատութին, չի ուզում, իս մարդ մարդին, նա մարդութին, չի ուզում, իս ռամիկին թավադութին, չի ուզում, եկ մի վիթի մարունս տասիրով, թանք առածին, կուահակին ծախսիրով, կի մոտ կուգամ, իրիկնական ծեսիրով, ինձ պահիր, ատլասով ու խասիրով, սիմ կաբայում սկավորութին, չի ուզում, ասացներս կիզամատուղ ճիշտելին, հեշից վտել, ինձ բրնել, տիղելի, բաղս բաղիտ գիծում միատիղելի, արանքը պատ, բաժանութին, չի ուզում, ախ, դովրան եմ էտ նգարավախ Սայատնովա, էլ ինչ կոնիս հա ախում վախ Սայատնովա, ուրիշները գուրին ուրա Սայատնովա, եկ մի գնակ գնուխըտ կախ Սայատնովա, աղուհացի աղբերութին, չի մզում, հիմա թույլ տվեք ներկայացնել ձեր ուշադրությանը, հայ աղջկա մաքրության, հայ աղջկա սրբության կերպարը, որով է այսօր մեր Հայաստանում, մասնավորապես մեր Գյումրին, հուր են սիրո սևի սիրուն, լուս աղջիկներն Հայաստանի, այ սրտիս վրա քայլող գարուն, գույս աղջիկներն Հայաստանի, իմ սիրտն ի՞նչ է, ախ թե ուզեն բերդեր կառնեն մի հայացքով, անորիկ բերդ ու սիրոսյուն լույս աղջիկներն Հայաստանի, մեկը մեկից պարսուկ կախարդ, մեկը մեկից խոսքով կարցր, հետ կբերեն ալևորին, ոց կթովեն աչքով կարցր, մեկն աստղիկ, մեկը լուսնյակ, մեկն արևի տեսքով կարցր, իմ Հայաստանն է զարդարում, սուրբ աղջիկներն Հայաստանի, իմ Սևանը ոնց ցամաքեց, երբ սևածով աչքեր իրենց նման հարպեցնող, այ, կինիքամով ձերքեր կա, վարդ շրթունքին բրգուլի պես կոմիտասի երքեր կա, քարից անգամ լույս են կամում բյուր աղջիկներն Հայաստանի, բայց մի դանգատ իս երտաս, մի վարդ ինչ էր, ինձ չտվիք, սուրպեմարակ գեղեցիկի պես ինձ մի նվարդ չտվիկ, ինձ թողեցի գիրգն ընկացի դերասում եք տար չտվիկ, ախ, գերեզմանը սենաչքով որում զուր աղջիկները Հայաստանի, առանց նրանց երկս պահեր, արև վարին իմ երկերի մեջ, նրանց սիրո ձեռագործն է, ծիացանը երկնքի մեջ, բայց քաչ կասեմ, մեկին սիրես, լավին սիրես, ու լավ սիրես, որ քեզ պաշտեն, բոլոր սիրուն, սուրբ աղջիկներ Հայաստանի։ Շնորհակալ։ Ծափարությունը դանդաղ, գնացինք մի հատ Կիրակոսյան։ Ծառայությանը, ձեզ համար։ Անցնում ենք առաջ, հիմա ծափահարությունը շարունակում ենք կեսկով և դիմավորում ենք Արսեն Գրիգորյան, ներս էլի ասում։ Thank you.
կբացե միայն սրտիս գիշերվա հեքիաթի առաջ Իմ վար հեքիաթում բարբարոս ստի աղոտքը չկա Հավատից թաքում գերծը տարածով սուտ կրոն չկա Քարքի կածանով մարդում սատանի դում տանող չկա Չարը ընկեղծը բարին բարեպաշտ սուտ սիրող չկա Իմ վար հեքիաթում բարբարոս ստի աղոտքը չկա Հավատից թաքում կեղծը տարածող սուտ կրոն չկա Քարքի կածանով մարդու սատանի դում տանող չկա Չարը ընկեղծը բարին բարեպաշտ սուտ սիրող չկա Հեքիաթիս բարին հերոսի առաջ կլինեմ ներկա Բարի գողերքով չարերի առաջ նորից բացակա կպահեմ սիրտս կծնող ցերեկվա արդաշատ աղբից իմ կնչռոտ հոգին կտամ գիշերվա հանդարտ հեքիաթի Հեքիաթս երազ, ես պահկանացու, նորից արթնացա։ Ժամանակ կոչվող աղետի առաջ, նորից խեղճացա։ Սակայն ինքսից խաբելու պահին եղաբացակա։ Խաղճի սորինած բերքերի առաջ կլինեմ ներկա Իմ վար հեքիաթում բարբարոս ստի աղոտքը չկա Հավատից թաքում կեղծը տարածող սուտ կրոն չկա Փառքի կածանով մարդու սատանի դում տանող չկա Չարը ընկեղծը բարին բարեպաշտ սուտ սիրող չկա Իմ վար հեքիաթում բարբարոս ստի աղոտքը չկա Հավատից թաքում կեղծը տարածող սուտ կերոն չկա Փառքի կածանով մարդու սատանի դում տանող չկա Չարը ընկեղծը բարին բարեպաշտ սուտ սիրող չկա Չարը ընկեղծը բարին բարեպաշտ սուտ սիրող չկա Հարտակյան ցավը տանեմ Դավիթ Համարյան շնորհակալություն դիմավորում եմ Վահան Գրիգորյան, Գյումրի Adam sine, har sine, ay asine, adam sine, har sine, ay asine, adam sine, har sine.
Բանան գրիգորյան, շնորհակալություն։ Շնորհակալություն։ Հիմա ուրեք, Մակիչ Մկրտչյան։ Նվագակցում է Հայ Նավասարդյան։ Սերելի գնացիներ, ես ուզում եմ ձեզ շնորհակալություն ասեմ։ Ձեր ներկայությունը այսօր ուժ, նաև ինչ չէ կարողություն է տալիս Արտակին իրագործել իր առողջության համար ձեր իսկ նվիրատվությունը։ Շնորհակալ ենք, որ դուք այսօր ներկա եք ձեզ համար։ Արտակ ջան, ողջունեմ ես, ցավը տանեմ։ Աշխարհի ամենալավը քեզ դա առողջությունն է, շուտ ապաքինես։ Մակիչ Մկրտչյան, Հայ Նավասարդյան։
Հայ Ֆոլք Վոկալ Անսամբլ Գեղարվեստական ղեկավար Ռոբերտ Մալքեյան։ Thank you.
հայր, փոք, որքան անսամբլ գիրալեստական ռեկավար արվեստի վարկարպաստակավոր գործիչ Ռոբերտ Մոնքեյան։ Իմ լավ տղա Արտակ, դու մեր հետ էիր հիմա, 100% համոզված էի, որ մենք քո հետ էինք երգում, որտեղ Արտակը մեր հետ է երգում, եւ ես անսամբլում, եւ Հայաստանի կամերային երգչախմբում, եւ երգելու ես միշտ մեր հետ, ու լինելու ես միշտ մեր հետ։ Զգացիք չէ, ոնց հարավեցին մեր քաղցր անուշ երաժշտության, ոնց ա գալի, սենց հոգիտ լցնում, ջերմացնում, այսպես թեթևություն տալիս, ու թարիչքի թերեր։ Իսկ հիմա ես խնդրում եմ ուշադրություն, հաջորդ ելույթը մեր շատ սիրելի Արտակ Կիրակոսյանը, Արտակ Կիրակոսյանը խոսք ունի ասելու, ուշադրություն։ Արսեն ջան, իմ բոլոր շատ սիրելի ընկերներս, ես ձեր բոլորից ցավ կանեմ, չնայած որ արդեն իսկականից ցավ իմ համար դառել է սովորական բան, ժողովուրդ ջան, ես այնքան շնորհակալ եմ բոլորիցդ, եթե ես ունենայի առիթ մի փոքր, ամբողջ աշխարհին մեկ առ մեկ բոլորիդ անունները կնշեի ու կխոնարհվեի բոլորիդ առաջ, բայց ես պակաս աշխարհ չի, ես իմ Գյուրի, որին ես շատ սիրում եմ, գյուրեցիներ ջան, բոլորիցը շատ շնորհակալ եմ, իմ շատ սիրելի հարազատ քաղաքի մարդիկ, ես ձեր բոլորին շատ շնորհակալ եմ, ձեր խոնարհին։ Առաջին կորվանից իմ հույսը մեծ է եղել և ես վստահ եմ եղել, որ այս ժամանակը հատվածը, որը ես հիմա ապրում եմ և ես պայքարում եմ, վստահ եմ, որ վերջանալու է մի գեղեցիկ օր և ես այս իմ շատ սիրելի ընկերների հետ տաղանդավոր մեկը մեկից առավել և հրաշ մարդկանց հետ, որոնք անշահախնդիր մի վայրկյան չվարանելով իմ կողքը եղան առաջին կորվանից, ես իրենց հետ համերգ եմ տալու, կամ իրենց չեմ թողնի երգեն, կամ ելույթ ունենան, մենակ ես երգեմ իրանց երգերը, իմ երգերի հետ մեկտեղ, ես կվերադառնամ անպայման դեմ, ես բոլորին շատ սիրում եմ, ես առանց այդ բենիկի անգ չունեմ, ես պտի հելն եմ բեմ։ Բոլորից համբուրում եմ մեկ առ մեկ։ Thank you.